Ժողովուրդ ջան, բարի օր։ Ուրեմ, ես ուզում եմ ձեզ տեղեկացնեմ, որ ինտերնետի հետ պրոբլեմներ կա։ Դրա համար չեմ կարամ ստրիմ անեմ, ոչ թե ինտերնետի հետ պրոբլեմ կա, այլ ինտերնետի կայանի, այս մեր տարածքում, որտեղ որ ես եմ, ինտերնետի կայանը վնասվել է։ Զանգեցի, կռիվ արեցի, ասի, ես ինչ է կատարվում ընդհանրապես։ Բա ինտերնետի կայանը վնասվել է, մի քանի օրից կպծենք նոր օգումները։ Ասի շնորհակում, ասեց, ինչքան կտևի ձեր նորոգումները, բայց չենք կարող ասենք, կարող է 2 օրից պրծնենք, կարող է վաղը պրծնենք, կարող է մի շաբաթից պրծնենք։ Ոչմ, ասես հիմար անորոշ տուպոյ պատասխան։ Բայց դե ես ձեզ ասիմ այդ վիդեոով տեղյակ բայեմ այդ մասին։ Ոչմ, սպասում ենք, ես էլ ձեր հետ միասին, ես ձեզին շատ եմ ուզում, որ ստրիմ անեմ, էլի, ես էլ ահավոր ձևի կարոտել եմ ստրիմերին, ես ամեն ինչին, ձեզ եմ կարոտել։ Ժողովուրդ ջան, հիմա ուրեմն անօգուտ, որ չանցնի ես ժամանակը, ես ձեզ ուզում ասեմ, որ դուք ձեր լայքերը դրեք, որ վիդեոին, որ լայք չեք դրեմ, հին վիդեոներից եմ, մտեք նայեք, լայքերը դրեք։ Ով բաժանորդագրված չի, անպայման բաժանորդագրվեք, ժողովուրդ ջան, մինչև ստրիմս կսկսվի, անօգուտ թո չանցնի այս ժամանակը։ Հիմա կարող է 2 օրից սկսվի ստրիմերը, կարող է վաղվանից սկսվի, սպասում եմ այդ ինտերնետը սարքեն։ Ուրեմն ժողովուրդ, այս վիդեոին էլ ձեր լայքերը դրեք, տարածեք ձեր ընկերներին, թո տենան, ինչի համար ստրիմ չի լինում, իմ համար դա կարևոր է։ Լայք դրեք անպայման, մեկ էլ ամենակարևոր բաներից մեկը իմ համար։ Եթե դու հենց ես պահին առանց բաժանորդագրվել նայում ես ես վիդյոն, անպայման բաժանորդագրվի, մի մոռացի, իչի վիդյոյի տակը գրածա պատպիսացը, բաժանորդագրվել, subscribe, անպայման բաժանորդագրվի, եղբայրիմ, քույրիմ, հնենց որ էղի իմ ալիքում, Fecalife family-ում, Fecalife հետի հասարակ ալիք չի, հետի Fecalife family-ը, ընտանիքը, հնենց որ բարի գալուստ իմ family, ու սպասում եմ ձեզ, որ տենան բաժանորդագրված, հեսա հասեք 20,000 բաժանորդ, մինչև որ ստրիմերը կսկսի, ինչի չէ, նենց որ ինտերնետի խափանման պատճառով ստրիմերը կամ կսկսի վաղը, կամ մյուս օրը, կամ էլ ինչպես իրանք ասեցին, մի շաբաթվա մեջ, ինտերնետ չունեմ, գալիս է կորմա, 5 րոպեն մեկ, նենց որ անհնար է ստրիմ անել։ Ես է ձերպես ձեզանից շատ ուզում եմ, որ սկսի էլիս օրական իրա ռիթմով ստրիմերը։ Սյո ժողս, նորից շեշտում եմ, լայք դրեք, մի ափսոսացեք ձեր լայքը, բաժանորդագրվեք իմ ալիքին, կիսվեք վիդեով ձեր էջերում, կհանդիպենք շուտով ժողովուրդս, շատ շուտով, այս մի շաբաթվա մեջ 99% կլինի, էլիս ես դժվար թողեն իրանք, առայժմ ժողս,